թնդրու թխած հացը, իրա համն ու հոտը совсем ուրիշ է ասես։ Մենք գտնվում ենք Շիրակի մարզի Արևիկ գյուղում, մեր հացատանը։ Ես լավաշ թխել սովորել եմ իմ մամայիցս ու փոքր ժամանակվանից սովորել եմ, խմոր եմ հունձել, մինչև ես իմս եմ արդեն ստեղծել, իմ հացատունս է եղել։ Արդեն աղը կցանենք, գոլ է, շատ տաք չէ։ Ազիզ, ազիզ, ես միշտ սպեսնա իմ ձեռքերով ամեն ինչ տեղը տեղին արել եմ, որ սոր համն ու հոտը ուրիշ է։ 90-ականներին եմ երել, այդ ընթացքից սկսել եմ, այն ժամանակ քիչ-քիչ կենեի, դե նոր-նոր է ես սկսել, շուրտներով զարկեի, ծուրդիկ-մուրդիկ կու գային այդ լավաշները, ուղիղ չէր գա, վախենայի որ մտնեի թոնրի մեջ այդ կրակին, հետո արդեն սորվա, եղավ սովորական։ Մամաս գնացել է քաղաք, ես սկսել եմ ջուր եմ լցել մեջը ու սպես շաղել եմ։ Շաղել, հետո է ալուր եմ լցել թնդիրը ու որպես վառել եմ էլի թնդիրն, որ լավաշ թխեմ։ Եկել ջղայնացել եմ վրես, դե իմ փոքր երեխա եմ եղել, ինչ գիտեմ, դե ինչ կենեմ։ Տեսել եմ այդպես, ու ինչ նոր պետք է հացը թխե իմ ընտանիքիս համար, պահել եմ իմ ընտանիքս։ Փոքր ժամանակ երեխեքը փոքր են եղել, ես ամուսինս գնացել է արտագնա աշխատանքի, ես էլ տունը այդ լավաշ թխելով տունը պահել եմ։ Հետո իմ երեխեքս արդեն մեծացել են, տղաս արդեն չի թողել, որ մինչև անգամ ուտելու հաց էլ որ կսեմ, դե մեզի տանը հաց թխեմ, կսե դե մա, հերիք է, ինչքան որ թխել ես, հերիք է։ Մենք կրանք ստեղծենք, բայց դե ինչ որ դե չկրանամ ես։ Թբուտս չի տանը, որ ես առանց հացի ես ինչ պիտի ապրեմ։ Թող մի քիչ հանգստանա, ու նորից շաղեմ ու կծածկեմ արդեն։ Շատ մարդիկ է կսեն, թե որ մահացար, կսե պատատը քեզի հետ կդնեմ։ Այնտեղ է հաց թխեմ էլ է։ Ծածկենք վրեն, ու շուտ կա։ Որ պաղի խմոր, խմորն որ պաղեց, էսա լավ հաց չի եղնի, անեկ կեղնի, կողքերը կապուտ կեղնեն, իրա տեղը դառնի։ Էս պահին դա խմորն արդեն հասունացել է, արդեն թթվել է, պիտի գնդենք։ Գնդելուց հետո մի ժամ կթողենք, նստի, հանգստանա։ Ու նոր կթխենք։ Ամեն օր, հա, թխում ենք, Գյումրի ենք տանում։ Մինչև 2020 թիվը շուկայում վաճառել եմ լավաշը։ Ու շատ էլ լավ վաճառել եմ, բայց դե ես է շաբաթը մի անգամ եմ, որ ինձ լավաշ կուզեն, այդ ընթացքը ես կթխեմ, կտանեմ։ Լենագանց որ լավաշի կու գային, որ թնդրա այդ, դե, որ հացը թխեմ, ելնես դուրս, այդ հոտը կու գա։ Ու կու գային, այդ հոտով կու գային։ Կու գային իրանց ինչքան որ պետք էր, չէին կրասե, դե չենք տա։ Կառնեին, այդ մարդիկ փողով կառնեին, խո, այնպես չէին։ Բան մե ավել տնեի, կու տայի, տանեին։ Այնպես եղե, որ ես չեմ է ճանչե, եկել են հարսին են ասե, դե քո կեսուրի լավաշը մենք կերել ենք, լավաշ կուզենք, ես էլ լավաշները սաղ տարել բազարը ծախել եմ։ Շուկան տարել եմ, ես այնտեղ եմ, իրանք եկել են ստեղ լավաշի։ Ստիպված մեր լավաշներն են տվել։ Թոնիրը վառեի, իջավ թոնիրը, արդեն սկսել եմ լավաշը թխել։ Մի թխման պրոցեսն է արդեն։ Մի քանի վայրկյանում թոնրա մեջը կմնա ու հանեմ։ Ու հետո է բոցը ուժեղ կերնես, որ ցանես կը շուտ չի բանեն սևնա վառի։ Առաջ գյուղում համայրա դե շատ քչերը կային, որ ասենք թոնրով լավաշ չէին թխում։ Էդ էլ ասեմ, շատ քչերը։ Իսկ հմի հակառակն է։ Որ մատերից վրա հաշիվեմ, կհաշիվի, որ քանի հոգի են լավաշ թխող ստեղ։ Թե պատճառը իրանք չեն ուզի, որ ասենք դե էլ իրանց նեղություն տան։ Թոնրի լավաշը էդ իրա հոդը սավսեմ ուրիշ է, թոնրի էդ հոդը, էդ ատարի, փեդի հոդը սավսեմ ուրիշ է։ Իսկ էդ էլեկտրական էդ վառարաններին է, էն է սավսեմ ուրիշ է։ Կուտես համը կտեսնես, օրինակ սավսեմ ուրիշ համ ունի, իսկ ընիկ ինչ որ դե հեչ հաց չուտես, լավաշ չուտես, ինչ որ սովորական, չգիտեմ, ես որ չեմ սիրի։ Մանավանդ որ լավաշը կթխեմ, առաջի հացը դե շատ կվառենք, չէ, թոնիրը, էդևները դեղնած կեղնի։ Այ էդ հենց էդիկ է իրա միջի էդ համն ու հոդը։ Սիկ ամենահեշտ բանն է սիկ։ Սիկ շատ հեշտ գցվող բան է։ Գիտեք, երեխեք, ինչ եղեմ այդպես նա սորվե։ Սրբիչը վերցրել եմ ձեռս, որ սորվեմ։ Սրբիչով այսպես գցել եմ։ Ու անընդհատ գցե, գցե սորվել եմ։ Չէինք պատկերացնի, որ գյուղում լավաշ չթխեին թոնրով։ Որ կեշտայինք շուկա, լավաշը կտանեինք, ինքան շատ էին որ, ինչ որ այսպես հեշտ կկայնեինք, բարձր, այսպես նա սեղանիկներ էր դրած, էդ մեր հացերը, լավաշները դրած էր բարձրի վրա ու հեշտով, բայց դե չեմ չափազանցնի, դե ինչ կան, ստից հարի ես իմ որտեղ այդպես նա հեշտով կանգնած ենք։ Ինչ որ շարք կայնած եղնենք, այդ լավաշները, որ լավաշները ծախենք, մեր գյուղի լավաշը։ Մենակ որ կսեն թե Արևիկի լավաշը, հերիք էր, որ Արևիկի լավաշը ինչ ձևի կծախվեր։ Իսկ հմե ես կզարմանամ, թե հետեն, հետեն քչցան լավաշ ծախողները, լավաշ էպողները քչցան։ Մանավանդ թոնրի լավաշ թխողները չկան։ Շատ հաճելի, ասենք, դե ճիշտ է, շատ դժվար է, շատ դժվար է, հեշտ բան չկա։ Էս կրակին, մի դու կտեսնեք, որ էս բոցը աշկերիդ մեջը կուտա, բայց կեղնո, որ բարձր որ բոցը կելնի, կենեմ որ զարգեմ շուշտը, աշկիս մեջը էդ բոցը կուտա, էդիկ հերիք է, չէ՞։ Իսկ ես հետ չեմ դժգոհի, որ ընդեղ է կեշտանք, բայց կեղնո, որ լավաշ որ կբերեն էդ սարքերով, որ կեփեն էդ էլեկտրական պեշկերի վրա այ լավաշը կբերեն, ասենք դե բարակ լավաշ է երկար, բայց բարակ լավաշներ են, բերեն շուկա ծախելու, էդոնք որ կբերեն էդ մարդկան, որ կսեն դե որ ընձնից է կառնեն էլի կծախեն։ Վերավաճառք կենեն էլի, մեզնից կանեն վերավաճառք է կենեն։ Շտա էդոնք որ բան կեղնի, կսեն դե Արևիկի լավաշն է։ Էդ նույն լավաշը կսեն Արևիկի լավաշն է, որ ծախվի։ Մեծերն են ասել, որ լավաշը յոթ այբ ունի։ Որ պիտի նորմալ իրանց էդ բաները դու գիտենաս, որը, ասենք դե, մնա, ասենք դե, անե որ մնա, չի թթվի լավ, էդի կողքերը կապուտ կեղնի, գույնը, էս պղպուժները նորմալ չեն ելնի, աղը պագաս կեղնի, դրոժը պագաս կեղնի, ջուրը սինք դե տակուհով նորմալ պդեղնի օր, օր սաղ նորմալ իրա տեղը տեղին, էս քանի հոգի նոր մնացել ենք, մինչև վերջ կթխենք։ Մեկը ես ասել եմ, որ մինչև ես շունչս չփչեմ, ես թնդրաշշտից չեմ ելնի։ Ասիկ աշտեն թափտապեն եմ գցել։ Նայեք։ Այդ ծակ-ծակ որ գցենք, ըսիկ է։ Հացը պիտի պահպանվի։ Առանց լավաշի անհնար է։ Ինչքան եք ուզես, դու սոմի արա, չգիտեմ, էս էր, այն էր, առանց լավաշի ինչ որ սեղան չկրանաս նստես։ Աղջիկներ, արեք հələ, դուք է փորձեք հələ տեսնեմ ինչ ա կթխեք այդ լավաշը։ Որ սխալ անեմ կասեմ։ Դո ինչ կենես էրա, էրա, ֆրծրա։ Ահա, էրա։ Էրա, այդպես էրա, մեծը ծրա։ Ինչն է ծագում։ Ահա, լավ է, լավ է։ Քիչ, քիչ տզե, ահա, տեսար։ Քաշե, քաշե մոդիկ, ահա։ Ձեռդ պայե այնտեղ, որ չեք, այնտեղ պայե։ Չես գցի։ Ձիգ պայե։ Ահա, զարկ, զարկել է իր աշտեն։ Զարկ, մի վախի։ Ահա, տուր։ Ահա, զարկ։ Օպ, եղավ, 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 կբա։ Աբրիմ աղջիկս։ Շատ լավ եղավ։ Պայ, պայ։ Ահա։ Շատ լավ հաց եղավ, տեսար։